Ես չեմ կարծում, որ հարված վերցնելու կամ չվերցնելու խնդիր կա։ Ես վստահ եմ, որ այո, հանրությունը ի վիճակի է պաշտպանելու իր եկեղեցին։ Բայց տեսնում ենք, որ մյուս կողմից էլ արդեն քարոզչական տարբեր հնարքներով, հիբրիդային գործակալների դեմ պայքարի ինչ-որ անվան տակ սկսվել են պրոցեսներ։ Անկախ որևէ հանգամանքից։ Հիմա ի՞նչ պետք է անենք։ Մենք պետք է առաջարկենք այսօրվա կառավարիչներին, որպեսզի չանեն այդ քարոզչությունը։ Իրանք իրանց գործը թող անեն, եթե այդպես իրանց ձեռնտու է, հանրությունն էլ իր գործը կանի, էլի։ Երեկ նախօրեին ավետեցին իշխանական շրջանակները հերթական լուրը Ադրբեջանից փաստորեն դիզվառելիք է ներկրվելու, ասում են դիվերսիֆիկացիայի տիրույթում սա պիտի դիտարկել եւ հրաշալի է, ձեր գնահատականը։ Գիտեք, ես մի քանի անգամ խորհուրդ եմ տալիս, տվել, հիմա էլ խորհուրդ եմ տալիս առանձնապես պես լուրջ չվերաբերվել իշխանությունների, կառավարիչների կողմից արած հայտարարություններին։ Հիշում եք 10 միլիոն ծառի պատմությունը, 44 օր խաղը հաղթում ենք եւ այլն, այդպիսի 10, 15, 20, 30 օրինակ կարող եմ բերել։ Հիմա ինչ եք ուզում, որ ես ասեմ, էլի։ Դիվերսիֆիկացիա է, թե ոչ սա։ Դիվերսիֆիկացիա մի քիչ այլ հասկացողություն է։ Թող փորձեն, թող փորձենք, տեսնենք, էլի, կերևա։ Կասկածում եք, այսինքն, եթե ավարտը լավ